Անցած շաբաթ տեղի ունեցավ Եվրոպայի խորհրդի աշնանային նստաշրջանը, եւ նստաշրջանի ընթացքում Հայաստանի Հանրապետությունը, քանի որ այս 6 ամսվա ընթացքում որպես նախագահող երկիր է հանդես գալիս, ընձեռնեց հնարավորություն հանդես գալու եւ Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարին եւ նաեւ Սերժ Սարգսյանին։ Բնական է, որ կարող են իմ գործընկերներից ոմանք չունենան նման հարցադրումներ, ես իրենց լիովին հասկանում եմ, եւ հենց այդ իսկ պատճառով է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ես էի ներկայացված խմբակցությունից եւ ոչ Ռուբիկ Հակոբյանը։ Շատ հարգում եմ նրա կարծիքը արտահայտելու իրավունքը, եւ կարծում եմ, որ Ռուբիկ Հակոբյանը մեծ ներդրում ունի մեր նոր անկախ պետականության մեջ։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ դա ոչ թե Հովիկ Աբրահամյանի որոշումն է, այլ հավանաբար Սերժ Սարգսյանի ցանկությունն է, բայց պետք է ասեմ, որ նման ոտնձգություն տարիներ առաջ, կարծում եմ, ձեզ բոլորիդ հայտնի է, տեղի է ունեցել, եւ ինչ հետևանքներ է ունեցել հենց հայկական պատվիրակության համար նման որոշումը, երբ խոչընդոտել են ժառանգության գործնեությունը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում։ Այս պայծառությամբ կարող եմ ասել, պաշտոնական գործընթաց դեռ չի սկսվել Հովիկ Աբրահամյանի կողմից, միայն այդ հայտարարությունն է։ Այդ հայտարարության մասին տեղեկացված է Եվրոպայի խորհրդի կանոնակարգի հանձնաժողովը, եւ նաեւ հայտարարությունը քննարկման առարկա է դարձել բյուրոյում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի, եւ կլինի Հայաստանի իշխանության, այսինքն տվյալ դեպքում Հովիկ Աբրահամյանի կողմից պաշտոնական արդեն քայլ, այդ ժամանակ կլինի նաև Եվրոպայի խորհրդի կողմից պաշտոնական արձագանք։ Ժառանգությունը ազգային ազատական կուսակցություն է, որը ես ներկայացնում եմ։ Հարցը հնչել է մեր ժողովրդի սրտից, բխեցվել է հենց մեր ժողովրդի կողմից։ Դա այն հարցն էր, որը պարտավոր էի ես հնչեցնել այնտեղ։ Հարցը ուներ նախաբան, եթե դուք չեք, եթե կարծում եմ բոլորը տեղյակ հարցից, նախաբանը հետևյալն է. Սերժ Սարգսյանը չի կարող ներկայացնել հայ ժողովրդի իրավունքը եւ կամքը, քանի որ նա այնտեղ հայտնվել է կազմակերպված հանցագործության հետևանքով։ Նա գողացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեն փետրվարի 18-ին, եւ այնտեղ ըստ էության ներկայացնում է որոշակի կրիմինալ խմբակ, եւ հետեւաբար կրիմինալ խմբակի ներկայացուցիչին հղել եմ նաեւ նման հարց, որը հուզում է մեր հանրությանը, որը հանրահայտ փաստ է, որի նաև հեղինակներից, այդ փաստարկման հեղինակներից մեկը Սերժ Սարգսյանի հենց մերձավոր շրջապատից է, իր ներկայացուցիչն է այսօր ազգային ժողովում, հետևաբար որևիցե խնդիր այստեղ տեսնել կամ դիտարկել կամ ինչ-որ մեկնաբանություն անել, ես կարծում եմ, կարիքը չկա։ Ես ասեմ, որևիցե մեկը պատվիրակության անդամներից ձայնի իրավունքի վերաբերյալ սեփականության իրավունք չունի, դա մեր պատվիրակության բոլոր անդամների ձայնն է, հետևաբար պատվիրակության այն անդամները, ովքեր որ ցանկություն չունեն հարցեր տալու, մեկը մյուսին ոչ միայն իրավունք ունեն, այլ նաև պարտավոր են փոխարինել։ Սա է սկզբունքը ամբողջ Եվրոպայի խորհրդում, եւ որևիցե մեկը ինձ իրավունք չունի ձայն, այսինքն այսպես է, զիջելու խնդիր այստեղ գոյություն չունի ուղակի։ Իսկ բոլոր նան այն քաղաքական ուժերին, ովքեր որ ավելի կարևոր հարցեր էին փորձելու տային եւ գտնում էին, որ կարող էին այդ հարցերը տային, հատկապես ես ի նկատի ունեմ ազգային ժողովում ներկայացված խմբակցություններին, ովքեր որ քննադատում էին, ապա թող իրենք է ունենային այդ հնարավորությունը, կարող էին գրանցվել նախապես, ունենային եւ հարցեղային ավելի կարևոր, որը իրենք մտածում են։ Իդեպ ես ասեմ, որ ես բավականին նաեւ աշխատանք եմ վարել բոլոր այն падգամավորների հետ, ովքեր նաեւ հարցեր էին հղում Սերժ Սարգսյանին։ Հետևաբար ես հնարավորինս փորձել եմ, որպեսզի բոլոր հարցերը մեր կոմից հնարավորինս հնչեցրած լինեին։ 30 վայրկյանի ընթացքում ես ներկայացրել եմ, որ այս անձը, ինչպես որ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ներսում, ըստ էության վերաբերվում է որպես խաղատանը
իր ժողովրդի նկատմամբ, այսինքն այս տրամաբանությունն է գործում։ Այս տրամաբանությունը գործել է տարիների ընթացքում։ Դրանք եւ հայ-թուրքական արձանագրություններն են, դրանք եւ մադրիդյան սկզբունքներին հավանություն տալն է, դրանք մի շարան են, դրանք այն ապօրինություններն են, որ այս պահին տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում, դա նախկին եւ ներկայիս այս իր կողմից առաջարկված ներկայիս այս դատախազն է, դա նաեւ նախկին մարզպետն է, ով հստակ կասկածներ կան, որ կատարել է սպանություն, բայց այսօր գտնվում է ազատության մեջ, իսկ այն անձողը, որ սպանվել էր, փաստացի այս պահին որևից է կեպ նրա հարազատները եւ հանրությունը չի կարողանում տեսնել արդարություն։ Ես ունեմ մի խնդիր այսօր, մենք ունենք մի խնդիր, այդ կրիմինալ խմբի գլխուն կանգնած անձին մեկուսացնել, տվյալ դեպքում դա Սերժ Սարգսյանն է։ Ես ապացուցելու խնդիր չունեմ, հանրահայտ փաստերը ապացուցման ենթակա չեմ, այդ մասին բազմիցս հայտարարվել է հենց իր մերձավոր շրջապատի կողմից, և ինքն է պարտավոր այդ ամեն ինչին արձագանքը իր կողմից պետք է հնչի, ոչ թե իմ կողմից։ Հանրահայտ փաստերը ապացուցման ենթակա չեն, նամակների տեսքով եղել են, այո, եւ սպառնալիք, եւ նաեւ հայտարարություններ են եղել, բայց կարող եմ ասել, որևից է կեր դրանք ինչ չեն կարող կաշկանդել, իսկ իրավապահ մարմինները իրենք են պարտավոր հետևել, որպեսի որևից է մեկը հնարավորություն չունենա իմ նկատմամբ որևից է ոտնձգություն իրականացնի։ Ինչ եմ ես իմ հարցով պետք է խայտառակեի Սերժ Սարգսյանին։ Խայտառակությունը այն է, երբ Հայաստանի Հանրապետության 35% բնակչությունը դա պաշտոնական տվյալներ են, աղքատ են, քաղցած են։ Խայտառակությունը այն է, որ այդ խայտառակ փաստերը քաղցած լինելու մարդկանց, որը բոլորը տականատեսնեք եղել վերջերս Աբովյանում ինչ տեղի ունեցավ, այդ խայտառակ կադրերը ամբողջ աշխարհն է դիտել, խայտառակվելու մասին ենք եթե խոսում, մենք պետք է հաշվի առնենք, որ քանի մարդ է այսօր Հայաստանից այս պայդրությամբ այս մի քանի տարվա մեջ արտագաղթել եւ գտնվում հենց Ստրասբուրգ քաղաքում, եւ ո՞նց են այդ մարդիկ այնտեղ հայտնվում, եւ ո՞նց են խնդրում ապաստարան։ Սրանք են խայտառակ փաստերը։ Ես մենք մեր խայտառակայինն է, որ Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ այո, գյուղերը կարող են նաեւ վերանալ։ Սամանամերտ գյուղերի մասին եմ ես ասում, ընդհանրապես այս իշխանությունը որևից է նոր գյուղ չի հիմնադրել Հայաստանի Հանրապետությունում, բայց ձեռնամուղ է լինում գյուղերի վերացմամբ։ Սերժ Սարգսյանը ինքն է այդ մասին հայտարարում, սա նշանակում է ուղղակի մենք այս խայտառակության մեջ ենք արդեն բավականին երկար ժամանակ, եւ հենց նաև մեր ուղերձը, հայ ժողովրդի ուղերձը հենց դա էր, որ պետք է դուրս գանք այս խայտառակությունից, եւ դու, մենք գիտենք մեզ խայտառակողը ով է, դա հենց Սերժ Սարգսյանն է, այդ խայտառակության աղբյուրը։ Ուրեմն Եվրախորհուրդը այն հարթակն է, որտեղ հայ ժողովուրդը իրավունք ունի ներկայանալու։ Ես ներկայացրել եմ հայ ժողովրդի, ներկայացվել եմ այնտեղ հայ ժողովրդի լիազորությամբ, եւ ներկայացրել եմ հայ ժողովրդին հուզող հարցը, որը հուզում է այսօր յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Այո, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրեն հենց այդպես է պատկերացնում, որ իր հետ վերաբերվում են ինչպես խաղատանն են գտնվում մարդիկ, եւ իր հետ վերաբերվում են հենց այդպես, իրեն դնում են եւ խաղում են, բացի դրանից որ խաղում են, նաեւ կորցնում են այդ մարդուն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ցան քաղաքացիների նկատմամբ հենց այդ քաղաքականությունն է բարվում է, կորցնել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Նախագահն ըստ էության ինքն իրեն մատնեց։ Ես կարծում եմ, որ իր համար շատ կարևոր են այո միլիոնները, եւ ինքը հենց այդ մասին է բարձրացնեց։ Ընդունեց, որ այո, շատ երջանիկ կլիներ, որ ունենար միլիոններ, ընդունեց, որ իրոք կորցրել է, միլիոններ չունի, ընդունեց, որ մարդկանց փորձում է այդ միլիոններով ինչ որ ձև փորձում է, չգիտեմ, կայթակղել, թե երջանկության համար ասեց, հայտնեց, որ իրեն հարկավոր են միլիոններ, ինձ միջդեռ մեր երջանկության մարդկանց չափում է իր մարդկանց չարությունը կամ բարությունը միլիոններով, իհարկե նա ինքը իրեն իր բարոյական կերպարը այդտեղ նկարագրեց եւ փաստորեն ներկայացրեց և եվրոպացիներին, և նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Դիմավորել է, ես Ռաֆի Հովանեսյանի հետ հանդիպել եմ, շատ ջերմ, օդանավակայան ինձ դիմավորում են իմ ամենա
իմ ընտանիքի անդամները։ Ռաֆի Հովանեսյանը ինձ դիմավորել է, հանդիպել եմ, խոսել ենք, շատ գնահատականները շատ դրական են եւ ողջունելի իր կողմից։ Իսկ տարաձայնությունների մասին մենք տարաձայնություններ չունենք, ոչ կուսակցության ներսում, ոչ էլ կարծում եմ որևիցե մեկի հետ տարաձայնություններ ունենք։ Կուսակցությունը բազմիցս հանդես է եկել բազմակարծությամբ, հենց դրանով է մենք դա արժևորում ենք, մեր մոտ ազատ է խոսքի իրավունքը, եւ հենց Տիկին Բախշյանի կողմից կատարված հայտարարությունները եւ նաեւ պարոն Հակոբյանի կողմից մենք դա հարգում ենք, ընդունում ենք, եւ իրանք իրավունք ունեն նման արտահայտություններ անելու, դե դա բնական է, հենց այդպես է պետք է լինի։ Մենք կոմունիստական կուսակցություն չենք, որ բոլորը ամեն մեկը մի կամ հանրապետական կուսակցությունը չենք, որ ամեն մեկը ինչ որ ասի առաջի դեմքը պետք է կրկնեն։ Մենք բազմակարծություն է։